Խորհրդանական ընդդիմությունը պահանջում է ազգային ժողովում լսումներ հրավիրել Հայաստանի եւ Արցախի մասին վարչապետ Նիկոլ Փաշինյանի հայտարարությունները քննարկելու եւ գնահատական տալու օրակարգով։ Ազգային ժողովի նիստի մեկնարկին առաջարկը հնչեցրեց Հայաստան խմբակցության քարտուղար Արծվիկ Մինասյանը։ Խորհրդարանի նախագահ Ալեն Սիմոնյանը հորդորեց համապատասխան նախաձեռնությամբ հանդես գալ։ Մինասյանն արձագանքեց. Դրանք սովորաբար մերժվում են խորհրդարանական մեծամասնության կողմից։ Առաջարկեց ազգային ժողովի նախագահին օգտվել օրենքին զերած հնարավորությունից եւ սեփական նախաձեռնությամբ լսումներ հրավիրել։ Ներկայացրեք ձեր նախաձեռնությունը, մենք կքննարկենք։ Եթե ձեզ հետաքրքրում է իմ անձնապես կարծիքը, ես ամբողջությամբ կիսում եմ վարչապետի երեք հնչեցրած կարծիքները։ Տարօրինակ է, որ ժողովրդավարական հրճակված երկրում ժողովրդի բարձրագույն ներկայացուցչական մարմնի օրակարգում չի ներառվում հայ ժողովրդի համար բախտորոշ հարցերի քննարկումը։ Ի պատասխան շեշտեց Արծվիկ Մինասյանը։ Վարչապետ Փաշինյանն իր ասուլիսում հայտարարել էր, որ Հայաստանը պատրաստ է ճանաչել Ադրբեջանի տարածքային ամբողջականության 86640 կիլոմետր տարածքը, Արցախը, Տիգրանաշենը եւ Տավուշի անկլավները ներառյալ, եթե Ադրբեջանը ճանաչի Հայաստանի 29800 քառակուսի կիլոմետր տարածքային ամբողջականությունը, որի մեջ մտնում է նաեւ այս պահին ադրբեջանական վերահսկողության տակ գտնվող Արտվաշենը։ Արդեն օրակարգային հարցերում քննարկվեց քննիչների աշխատավարձերի բարձրացման հարցը։ Գործադիրն առաջարկում է շուրջ 1000 քննիչի վճարել ամսական հավելում՝ դրույքաչափի 92%-ին համարժեք։ Բյուջեից հավելյալ 2.6 միլիարդ դրամ կպահանջվի։ Քննչական կոմիտեի նախագահի տեղակալ Արսեն Այվազյանի խոսքով քննիչները չափազանց ծանրաբեռնված են աշխատում։ Միջդատական վարույթների շուրջ 95%-ը քննվում է քննչական կոմիտեում։ Այվազյանի խոսքով կառույցից մասնագետների արտահոսք է նկատվում։ Ներկայումս սկսնակ քննիչի աշխատավարձը ամենացածր գործակցով մոտ 300,000 դրամ է, հավելումներով 570,000 դրամ կդառնա։ Բայց ռիսկայնությամբ եւ դեր ծանրաբեռնվածության պայմանավորված մենք ունենում ենք եւ իհարկե նաեւ սոցիալական երաշխիքների ցածրությամբ աշխատավարձի ցածր լինելով պայմանավորված մենք ունենում ենք շատ արտահոսք և պակաս գրավչություն։ Տեսեք, այսօր բուհերի լավագույն ուսանողները ձգտում են այլ աշխատանքներ, քան տվյալ դեպքում քնչական կոմիտեում աշխատանքի անցնելը որոշ դեպքերում, ինչու, որովհետև ավելի բարձր վարձատրությամբ աշխատանքները նրանց առաջարկվում։ Խորհրդանական երկրորդ ուժի պատգամավոր Գեղամ Մանուկյանը կառավարության նախագիծը քաղաքական պատվեր կատարողների աշխատավարձը բարձրացնելու օրենք որակեց։ Հիշեցրեց, որ քննիչները մեղադրում են գլխավոր շտաբի նախկին պետ Յուրի Խաչատուրովի որդուն Իգոր Խաչատուրովին և առաջին ազատամարտի Քարորիայի մասնակից Գյորգի Արիստակեսյանին, սակայն նրանք դատարանում արդարացվեցին։ Հայրենիքի սահմանները պաշտպանող զինվորականների աշխատավարձ բարձրացնելը ատեստացիայով է շուրջ 3000 հարթ։ Զինվորականը պետք է անգիր անի, որ աշխատավարձ բարձրացնի, այսպես քննիչների աշխատավարձը ուզում են բարձրացնել։ Կառավարող ուժից Արմեն Խաչատյանն արձագանքեց։ Շեշտեց, կողմի նախագծին, քանի որ քնչական ապարատն այսօր դարձել է որակյալ կադրեր պատրաստող դպրոց, որտեղ 5-6 տարի աշխատելուց հետո մասնագետները սկսում են փաստաբան աշխատել ավելի շատ գումար վաստակելու համար։ Օրինակ է վերում, ասում է քնիչը դե քրեական գործը տարավ դատարան, բայց դատարանը բաց թողեց։ Ինչքան օրինակ վերեց, վերջում բաժնի դատարանը բաց է թողել։ Բայց եթե պետությունը խառնված է այդ գործին, դատաքնչական մարմիններին ուղղորդում պատվերներ ատալ, այդ ո՞նց է որ դատարանը բաց է թողում։ Սա արդյոք չի նշանակում, որ դատարանը գործում է անկախ եւ ազատ։ Իսկ եթե պետությունը ցանկություն ուներ ամբողջությամբ խառնվել այս գործերին, ուղղորդել, հաստատ այդ դատարանները բաց չէին թողելու։ Գևորգ Պապոյանը քաղաքացիական օրենսգրքում փոփոխություններ կատարելու մասին նախագիծը ներկայացրեց։ Կառուցապատողը հասանելիություն չի ունենա գնորդի վճարած գումարի 75%-ին, քանի դեռ նորակառույցի ավարտական ակտը չկա, մանրամասնեց նախագծի հեղինակը։ Ըստ Պապոյանի, հնարավոր տնտեսական ցնցումների ժամանակ քաղաքացին այս օրենքով պաշտպանված կլինի։ Այսինքն, եթե մարդը բնակարան է գնել 8-րդ հարկում, սակայն շենքի այդ հարկը դեռ կառուցված չէ, կառուցապատողն իրավունք ունի գումարի 100%-ն օգտագործել։ Մարդու սեփականության վկայականը քանի դեռ չի հանձնվել, հնարավորություն չկա օգտագործելու մարդու վճարած գումարի, գնորդի վճարած գումարի 75%-ից ավելին, այսինքն 75%-ից ավելին ըստ էության սառած է մնալու հաշվի վրա։ Եթե կարճ ասենք, ապա եթե այնպիսի իրավիճակ ստացվի, որ շենքի շինարարության, ենթադրենք կեսից կանգնի շենքի շինարարությունը, ապա 75%-ը ներերեցուն 70 չէ, ապա ստացվելու է հետևյալ իրավիճակը. մարդը ունի դեռ 75% գումար բանկում դրած սառած, որով հնարավոր է այդ շենքի շինարարությունը ավարտել, այսինքն այդ մարդկանց 75%-ներով եւ այդ մարդկանց բնակարանները հանձնել։ Խորհրդանականները քննարկեցին նաև ջրային պարեկների ծառայության ներդրման հարցը, նաև գլխադասային հանձնաժողովներում բացասական եզրակացություն ստացած երկու հարց։ Կառավարող մեծամասնությունն այս նախագծերին դեմ կքվյարկի, դրանք մշակման ուղղելու նպատակով։ Անի Օհանյան, Ռաֆիկ Սողոմոնյան, Լուրեր։